Չծնված աղջիկների ցուցանիշը Հարավային Կովկասում անհանգստացնող է։ Համաշխարհային բանկի փորձագետները խորհուրդ են տալիս աբորտները չարգելել կամ սահմանափակել նախածննդյան շրջանում երեխաների սեռի մասին տեղեկատվության տրամադրումը։ Համաշխարհային փորձն արդյունք չի տվել։ Արգելքների փոխարեն առաջարկում են շահագրգռող միջոցներ կիրառել։ Աղջիկների ծնունդը նյութական խրախուսման առարկա դարձնելը եզրակացվել էր, որ կարող է շատ արդյունավետ եղանակ լինել։ Հայաստանում ընտանիքի շարունակությունն ու ապահովությունը տղաների հետ են կապում։ Հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոնի հարցումներով 60% տղա երեխայի ծնունդին է նախապատվություն տալիս։ Հետաքրքիր միտում կա։ Տարեցները խոստովանել են, որ կցանկանային աղջիկ երեխա ունեցած լինել։ Պատճառը շատ դեպքում այն է, որ տղաները արտագն աշխատանքի են մեկնել ու ծնողներին առանց խնամքի թողել։ Փորձագետները տնտեսական, սոցիալական ու պատերազմական իրավիճակը հաշվի առնում են, բայց համոզված են, որ աղջիկները պակաս են ծնվում ազգային մենթալիտետի պատճառով։ Հասարակության վերաբերմունքն է պետք փոխել ու կնոջ դերը բարձրացնել։ Սեռով պայմանավորված հղիության ընդհատումները հասարակության մեջ առաջացնում են սոցիալական անհավասարակշռություն, ինչը վաղ թե ուշ ազդելու է ժողովրդագրական զարգացման, ինչպես նաև աշխատաշուկայի վրա։ Յուրաքանչյուր 100 նորածին աղջկա դիմաց Հայաստանում ծնվում է 115 տղա։ Սա համեմատելի է Չինաստանի եւ Հնդկաստանի ցուցանիշների հետ։ Սեռի բացասական հարաբերակցության աճը հատկապես մեծ է գյուղերում։ Հետազոտությունը մի դրական միտում է նկատել։ Աբորտների հանդեպ երիտասարդների վերաբերմունքը փոխվել է։ Հարցվածների հիմնական մասը կտրուկ դեմ է արտահայտվել հղիության արհեստական ընդհատմամբ ընտանիքի պլանավորմանը։ Նազելի Գրիգորյան, Հարութ Հակոբյան, ժամը լրատվական։